Աշխատանքային այցով Շիրակի մարզում էր առողջապահության նախարար Լևոն Ալթունյանը։ Նա Հանրապետության առողջապահական ոլորտի առաջնային օղակի 4000 բժիշկներից առաջին 8-ի հետ հանդիպել է Ախուրյանի բժշկական կենտրոնում։ Նախարարը կարևորել է նման այցերի ձևաչափը, նշել, որ ոլորտում փոփոխություններ իրականացնելու համար ամենաճիշտ կարծիքն ու ուղղորդումները կարելի է ստանալ առաջնային օղակի մասնագետների հետ շփումներից։ Հանդիպումները կշարունակվեն ամբողջ տարվա ընթացքում և կավարտվեն դեկտեմբերին։ Նախարար Ալթունյանը ցայք հեռուստաընկերության լրագրող Նազել Ելբակյանի հարցին ի պատասխան ասել է, որ մարզի ստոմատոլոգների հետ հանդիպում նախատեսված չէ։ Նրանց կհյուրընկալի Երևանում, եթե մեծ ցանկություն ունենան։ Նախարարը հրաժարվել է այլ հարցերի պատասխանել։ Եթե իրանք շատ մեծ ցանկություն ունենան, ես իրանց Երևանում կհյուրընկալեմ։ Ամեն դեպքում ես հայտարարել եմ ցանկացած գծային բժիշկը, գծային այսպես ասած, եւ առաջնային օղակի, եւ պրակտիկով բժիշկը ինքը նախարարիտ հանդիպելու պրիորիտետ ունի եւ կարող է հանդիպի 1-2 շաբաթվա ընթացքում այդպիսի ցանկություն հայտնելուց հետո։ Առայժմ չեն հայտնել այդպիսի ցանկություն։ Առայժմ ես այդպիսի հայտեր կամ այդպիսի ցանկություններ գրանցված չունեմ։ Հաջորդը լինելու է մարտիկում։ Գյումրիում կայցելենք բուժ կենտրոնը, դա ուղղակի այսօրվա մեր օրակարգից դուրս, ուղղակի որպես մարզի խոշորագույն բուժ կենտրոն։ Հաշվի առնելով բարեփոխումների են բավական մեծ թիվը, որը մենք նախաձեռնել ենք այսօր եւ նախաձեռնելու ենք վաղը եւ վաղը չէ մյուս օրը, այսպես ասած, վաղը վաղը չէ մյուս օրը, մենք համարում ենք, որ դուք առաջի հերթին պետք է տեղեկացված լինեք եւ կարողանաք տեղեկացնել բնակչությանը ինչ է կատարվում առողջապահական համակարգի հետ ընդհանրապես։ Եվ բացի դրանից, լինելով մասնագետ, լինելով ժողովրդի գիտակ, դուք կարող եք ինչ-որ ուղղորդել նախարարությանը բարեփոխումների վեկտորը, եթե ոչ դիամետրալ փոխելու, այլ ինչ-որ շտկումներ մտցնելու հարցում։